Болорин Барико, всем доброго вечера. Сегодня у нас будет видеомост с моим товарищем, блогером из Европы, Эдвином Мартиросяном. Он же, вы его знаете как Марти Росси. Болорит затика шнуровой мем. Поздравляю всех наших подписчиков, всех, кто будет смотреть это видео в YouTube-каналах с праздником, которое мы сегодня отмечаем, это армянская Пасха, затык. Затык в переводе на русский означает освобождение, освобождение от зла, от смерти. И я хотел бы, чтобы вы сегодня тоже освободились от всех плохих мыслей, от всего негатива, который есть. К сожалению, у нас сейчас жизнь наполнена таким количеством негативных новостей, что, Рузана, вас тоже поздравляю, всех-всех, Сюник, Болорит, столько негатива, что считаю, что вот этот праздник очень важен, освобождение от негатива, от всего плохого. Нараджан Дзезель Шнуравурумэм, Ашхан Чобанян, вас тоже поздравляю, Артем, поздравляю, Гаяне Багманян. Всех-всех-всех. Давайте подсоединим Эдвина из Европы. Знаем, как отмечают армяне праздник Пасхи. Еще раз всем привет, кто подсоединяется и будет смотреть наш сегодняшний эфир. Дэнч, лесума Эдвиньян, барэдзэ. Романчан, барэдзэ. Шнуровой мем кейс, танц, вот что, это не так, или просто сегодня праздник, поэтому от души поздравляю с праздником. Атене 23-й интан шапом Эттона. Ев нашумек ду, нашумак фон таник фон кернере Эттона, дзер еркрум. Болев Романджан, болев Зесангели Хайрджан, и харке мы нашумек Затике, Болур Хайрнен, Хамайн Хайрцина Дамашун, Христос Харьяви Мерло, Цохняне Хайрцина Христоси. Эсор Ерекоян, Затик Ерекоян Алманунда, Менк Гимнаканум Хавакфум, Менк Антаников, Инчур Банекутун, Полимеш Кадзук, Евдзу, Евайнан, Ев Вахи Харке, Затик Орна, Евда, Мезева, Менк Нешуме. Այստեղ Հոլանդիայում տարբեր տեղերում լինելու են արարողություններ, որից ամենամեծը երևի Ալմելոյի եկեղեցում Ադամիշտ լինում, որտեղ համայնքը մեծ է եւ այնտեղ իսկապես հայկական եկեղեցի կա եւ այո, Զատիկը ամենակարևոր տոներից մեկն է։ Եթե ուզենայի մի քանի հարց տամ, որը կապված է մեր ընդհանրապես եկեղեցու հետ, տես ինչքան կարևոր է, երբ մենք այս տոները նշում ենք շատ ուրախությամբ, եւ ինչքանով են մարդիկ քո իմանալով հասկանում իմաստը ամեն, ասենք, ամեն այն օրը, որը մենք նշում ենք, օրինակ այսօրվա տոնը, ինչքանով են մարդիկ հասկանում իմաստը, եթե դու ոնց ես նայում ամեն տարի, տարուց տարի, մարդիկ ավելի քիչ են, դու զգում ես այս բան, որ ավելի քիչ են կարդում, ավելի քիչ են ուսումնասիրում Աստվածաշունչը, թե չէ, ոնց ես դու նայում այս հարցի վրա, то есть не хочешь ты понять, ты наблюдаешь уменьшение количества людей, которые изучают нужную литературу, Библию и понимают смысл праздника, если да, то кто в этом виноват, пожалуйста. Ռոմանջան, նախ ասեմ, որ Զատիկը դա հայերը եւ շատ ուրիշ ազգեր նշել են քրիստոնեությունից առաջ, եւ երբ որ քրիստոնեությունը եկավ եւ սինխրոն սկսեցին սարքել, այսինքն համապատասխանեցնել տոները հին տոների հետ, Զատիկը դարձավ քրիստոնեական տոն, եւ շատերը նշում են Զատիկը եւ ոչ միայն հայերը։ Սփյուռքում, այո, օրինակ Հոլանդիայում ես այդ զգացմունքը չունեմ, որստեղ ինչ-որ ավելի քիչ է դա արվում, քան թե մի քանի տարի առաջ։ Սփյուռքը հայությունը հիմնականում կուլտուրան, հայկական եւ լեզուն եւ կրոնը եւ այդ տոները շատ ուժեղ պահում է։ Եվ ոնց որ անցած տարիների ընթացքում այս տարի էլ շատ մեծ ձևով եւ պատշաճ ձևով Զատիկը կնշվի։ Թե մարդիկ լիովին հասկանում են Զատիկի իմաստը, ես դա չեմ կարծում, ու ասենք հասարակ մարդու համար նա կրոնական
ոչ կրոնական մարդու համար զատիկը դա կրոնական տոն է, հայկական տոն է, որտեղ նշվում է Հիսուսի այդ մահից հետո, ասում է մահը դուր գնաց եւ երդ եկավ, եւ ավելի շատ մարդիկ գիտեմ, որ այդ օրը ձու պիտի ներկես ու ձվերով պիտի եւ որ ասում է իրար հետ խաղաս, որը կրոնի հետ կամ քրիստոնեության հետ ընդհանրապես չունի։ Այդ զուզուն, որ իրար խփում են, զու են ջարդում, իրարից հաղթում են, վերցնում են, այդ փոքր ժամանակ ես պարկը վերցնում էի, զուն վերցնում էի, գնում էի խաղալու, երբ որ հաղթում էի, այդ պարկը լցվում էր, գալիս էի տուն ուրախ։ Դա ավելի շատ այդ հայկական համով ոտն է այդ տոնի, բայց հիմնականում զատիկը նշում են բոլոր ազգերը։ Ռոման ջան, եթե չեմ սխալվում, ռսները նշում են զատիկը մի շափատ ուշ ավելի հայերից, իսկ հոլանդացիք նշում են հիմա հայերի հետ սինխրոն, միաժամանակ նշում են զատիկը։ Եվ այստեղ նույնպես էլի ձու, ճուտիկներ, բեղինգուինն է շատ կարևոր։ Եվ հոլանդացիք մանավանդ շատ լավ գիտեն եւ հասկանում են, որ սա քրիստոնեությունից առաջ են նշել հազարավոր տարիներ իրենց պապերը, հենց որ սա շատ կարևոր տոն է։ Насколько важно, по-твоему, поддержание в людях веры, в частности, веры в армянскую апостольскую церковь? Дело в том, что очень часто люди не понимают, что армянская апостольская церковь, Библия, наша вера, заповеди ничего общего не имеют с оборотнями священниками, отдельно взятые. И люди из-за оборотней священников очень часто прекращают ходить в церковь, что я считаю неправильным. А если сейчас ваш Мартик Орнакасме, когда может пойми, что там не сум, а зма экан, чем к селю гаре гене ехпор, вот чем гун еке рэти. Бать, им это целю, да, схала, кани бор еке рэти, да, банче, или ոչ գարեգինի, ոչ իրա եղբոր բաննա, սեփականությունն է, որ մենք մեղանանք ու չդիմանք եկեղեցի։ Ինչ է դու մտածում դրա մասին, ինչքանով են ճիշտ այն մարդիկը եւ ինչ կարաս դիմիրած ասել դրանց, ովքեր ձեռանում են գարեգինից, պարքերից կամ այլ առանձին մարդկանցից ու չեն գնում այն եկեղեցին, որտեղ այդ մարդիկը գտնվում են։ Ռոման ջան, սա մի շատ ցավալի թեմա է, որի մասին իհարկե բազմիցս խոսացվել է, ոչ միայն իմ կողմից, տարբեր մարդիկ քննարկել են սա։ Հայ առաքելական եկեղեցին դա մեր ամենակարևոր կառույցներից մեկն է, եթե ոչ ամենակարևորը։ Նո կառավարություններ փոխվում են, գնում են, գալիս են, բայց եկեղեցական կառույցը այնց կա եւ միշտ եղել է, ինչ որ այս վերջին 1700 տարվա մեջ կարելի ասել եղել է կենտրոնը, որտեղ հայ մշակույթը եւ այ ազգ իրան հավաքել է, ասենք պահել է մշակույթը։ Կրոնը շատ կարեւոր է եղել։ Այ օրինակ մենք Պարսկաստանում կամ ուրիշ երկրներում գիտեք, որ կա եկեղեցի, որտեղ եկեղեցի կամ այնտեղ համայնք է ստեղծվում, այնտեղ կան դպրոցներ, այնտեղ կան, այսինքն շատ կարեւոր է հայ առաքելական եկեղեցու գոյություն ունենալը։ Մարդկանց վերաբերմունքը հոգևորականներին, ավելի ճիշտ տերտերներին, սա էլ եմ ես հասկանում, որովհետև շատ տերտերներ ավելի շատ հիմա բիզնեսմեններ են, քաղաքական գործիչներ են, դաշնակ տերտեր շատ կա ստեղ Եվրոսենք Սպյուրքում, ու դա մարդկանց մոտ զզվելիություն, ատելություն է ստեղծում, որովհետև նրանք տեսնում են, որ հոգևորական որպես եկեղեցում սարայով այնտեղ չկա, այնտեղ կա բիզնեսմեն, քաղաքական գործիչ, եւ այդ մարդիկ մարդկանց այցելությունը եկեղեցի օգտագործում են որպես բիզնեսի ակունք։ Այսինքն մարդիկ գալիս են, մոմեր են առնում, այդ մեծ ալպա մոմ գալիս է, խումբը գալիս է, ինչ որ մի ձև նպաստման նրան, որ եկեղեցին կարևոր է եւ իրը ավելի շատ փող են աշխատում եւ այլն եւ այլն։ Ես մարդկանց հետ կան, որ խոսացել եմ եւ նրանք ինձ ասում են, որ Էդվին ջան, մենք եկեղեցի չեն գնալու, միչեւ այնքան ժամանակ, որ եկեղեցին մաքրվի։ Որովհետեւ եթե եկեղեցի գնում ես, եկեղեցին հասկացանք աստուն, բայց այն վերևում կանգնած մի հատ թալանչի, ասենք մի բիզնեսմեն կանգնած ինչ որ բաներ է հայտարարում, ինչ որ բաներ է ասում, եւ մարդիկ կա, որ նրա հետ համաձայն չի, ես դա հասկանում եմ, բայց բերեք չմոռանանք, Ռոման ջան, որ եկեղեցին ինքը
մանավանդ Հայաստանից դուրս դա մեր մշակույթի, մեր հոգևոր ուժի կենտրոնը պիտի լինի եւ կենտրոնը շատ կարևոր կառույց է։ Ես ինքս ճիշտ է բոլորի հանդեպ հանդուրժողականություն ունեմ, բոլոր կրոնների, բոլոր թեկուզ քրիստոնյա տարբեր խմբերի, բայց իմ համար ես միշտ ասել եմ ամենակարևորը հայ առաքելական եկեղեցին է, ինչի, որովհետև նրանք հայ առաքելական եկեղեցին, ոչ թե նրանք ամենակարևորն են կամ ամենակեղեցիկն են կամ չգիտեմ ինչ, իմ համար կարևորը որովհետև հայ առաքելական եկեղեցին։ Էդին ջան, ուղղակի 2 րոպե տանք մեր հետևորդին, ով քնտրանք ունի։ Ես ի՞նչ եմ ասում, դուք գյուղից եք, ո՞նց է դեր գյուղի անունը։ Հայենիս։ Հայենիս, Զավոր մարզն է։ Մասիսի էն է, Մասիսին է նմարզն։ Արարատի, Արարածկ օբլաստ, դա։ Դա, Խաչպար, Հայենիս։ Հա, գիտեք, շատ մոտ եք ասում։ Ես ուզում եմ այն, ինչ դուք գրել եք, հիմա ասեք, եթերում թող լցեմ բոլորը։ Ինչ խնդիր կա էլի ձեր գյուղում։ Մեր գյուղի դպրոցը չեն սարքում։ Ես թորներից սովորել եմ, Ռուսաստան սովորել ու ինչի համար։ Ստեղ Ռաշիա մի մոմենտ Քոչարյան ու Վանի համար են գլասավաճարի։ Դե ես սեզոնշիկ եմ, ես չեմ եղել ստեղ, я Քոչարյանովսկի, да? Ей, тьфу, я не Քոչարյանովսկի, я Никол Пашинյանովսկի. Да, я патриот такой, да? А сейчас мне не нужно, мне не нужно сейчас это самое уезжать в Россию. Я хочу здесь быть. И мои внуки сейчас в России. Почему? Надо узнать, да почему нашу строили, школу не строят, она вся разбитая. Ты, я вижу, как этим делами занимаешься. Может быть, поднажать, кто этим делом занимается. Хорошо, я хочу особо отметить, сейчас мы ответим на ваш монолог, особо отметить, что уже пятый год ударными темпами по всей стране строят школы. Вот я недавно вернулся с Вайлсдора, только в Вайлсдоре заканчивают строительство, в этом году сдадут. 3 новые школы только за последний год, или 4 строят, только в Вайлсдоре. То есть по всей стране стоят и школы, и детсады. Но очень важно, что вы сказали, что в селе Гаянист школа очень старая. А у вас много людей живет в селе? А у нас гигантская деревня. У нас даже если школа будет работать, вот окраины все деревни к нам в школу придут. Потому что у нас этот перекресток всех дорог. Да. Да, хорошее место, да. Но из-за того, что школы нет, как будто нищенская деревня. Один вопрос. Вы обращались к губернатору? Вообще приходил губернатор? Нет, я недавно с командировки приехал, я вообще нефтяник. Да? Вы не в курсах, я понял. Хорошо, да, это важно, что вы мне, сказали. Мне не хочется, чтобы мои внуки в России жили. Да, ну, дети мои бегут туда, папа, здесь школы нету весь. Да. Так только, что... только в этом году будет строиться более 100 школ. И я вам могу прям список дать по всей Армении, сколько что строят школы. Ну, я не в курсе, я вот задал вопрос и узнал у вас. Да, дорогой, да, я могу вас заверить, что по всей стране идут строительства школ, садов, просто огромное строительство. И уже пятый год их строят, строят и будет. В том же Рашпаре, вот вы говорите Рашпар, один из лучших детских садов, премьер-министр, построил в селе Рашпар. Это прямо наше соседнее село. Ну, Рашпар, я знаю, но наша деревня лучше. А почему здесь не строят? Обязательно. В другом вашем селе, Норамарк, это возле вас, 960 да. миллионов драмов потратило правительство, и 2 линии отасфальтировали. Все село сейчас в новом асфальте. Рашпар. Да я на секунду перебью, Ромадя. Значит, года 2 назад сильный ветер был, и крышу оторвало, на несколько метров вытянуло. До сих пор крыши нету, все стены вот так тряснулись. Вот сейчас обвалится школа. А что никто нет, сам не обращает внимания? Что, государства нету, что ли? Надо Никол Пашиняну сказать, давай, потряси кого надо там. И что такое? Что за бардак? Ура! Спасибо большое. Мы вас выслушали. И спасибо, что вас смотрите. Спасибо. Давай, отключай. Ռոման ջան, ձայնը մի փոքր կորավ, ես չգիտեմ մարդիկ քեզ լավ լսում են թե չէ, բայց շատ ցածր է ձայնը։ Հիմա
Ուրեմն հայերենից գյուղը ես միակ շուտ ման եկա եւ գտա մոտավորապես 2500 բնակիչ ունի եւ Երևանից պրակտիկոսկի 15 կիլոմետր է հեռու, այսինքն մոտիկ է Երևանում եւ ես ողջունում եմ մեր հայրենակցի կոչը, որովհետեւ բոլոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ովքեր սրտացավ են Հայաստանի համար եւ այլն, եւ առան առաջին հերթին պիտի ուշադրություն դարձնեն դպրոցներին, հիվանդանոցներին, ռազմական կառույցներին, եւ եթե ինչու մի բան այն չի, պետքա բարձրաձայն լինի։ Ես ուրախ եմ, որ այս մարդիկ խոսում են դրա մասին։ Հա, ես ուզում եմ ուղղակի նշեմ, որ դա Մասիսի մոտ է գտնվում, ու բոլորը նրանք, ովքեր ինձ լսում են, մեզ ունեք երեք քաղաք, որը իմ մտածելով շատ վատ քաղաքապետներ ունեք, դրանից վատ չի կարող լինի։ Մեկը դա Գորիսն է, հա, որ իր քաղաքապետը Արուշն է, շատ միակայտ առակ տղա։ Մյուս քաղաքը դա Մասիս քաղաքն է, Մասիսի ժողովուրդը ընտրել են այն քաղաքապետը, որը Պապարովա գնում, գողական մտածություն ունի, ու այո, մարդը թքած ունի մարդկանց վրա, ու միշտ թքած է ունեցել։ Հա, իսկ ինչ մնաց Արարատի մարզի մասին եւ Մասիսի շրջանի մասին, նորից եմ հիշեցնում, որ աղագին մեծ աշխատանքներ է գնում Արարատի մարզում, ուղղակի այդ գյուղում я уверен, что они в очереди. Я уверен, потому что стройки идут по всей стране. Ասում եմ, մենակ Վայոցձորում, Վայոցձորի մարզում միած մեծ բժշկական կենտրոն հիմա վերջացնում են վերտալյոտնի պլաշատը եւ Եկնազորին։ Школу, супер современную школу заканчивают строить, весь прошлый год строили в Ерекисе. Еще в двух селах школы строят, а в одном селе спортивный зал. И так далее, и тому подобное. Бать, ты же понимаешь, че, вот, нынешь, мы потрастаем к мясник у Ветер, если ты не можешь на карту лучу, мы как Бог, не амачек, мы коровен, где Ветер так будет, хоса. Հիմա հաջորդ հարցը, Էդվին ջան, ես ուզում եմ հարցնեմ կոնկրետ այն վիճակի մասին, որը հիմա կա։ Խոսքը գնում է մեր կաթողիկոսի մասին։ Կաթողիկոսը արդեն 25 տարի է կաթողիկոս, եւ այս վերջի պատմությունը նոր ժողովի պատմությունն է, ես ուզում եմ հիշեցնել, որ 4 միլիարդ դրամից շատ գողացել նոր ժողովը 4 միլիարդ դրամից։ 2 միլիարդ արդեն վերադարձրել են, այդ տեղեկությունը երեկ ենք մենք տպել եւ կարտացել ձեզ այդ միացին։ Մենք բոլոր հասկանում ենք, որ սոբստվենիք նոր ժողովը это священник, но этот священник не мог сам по себе նոր ժողովը открыть. Այսինքն նոր ժողովը դա կաթողիկոսի գրպանն է։ Եվ կաթողիկոսը շատ լավ է իմանում, որ նոր ժողովը փող է գողանում ժողովրդից։ Ես ուզում եմ հարց տամ, Էդվին ջան, դու ի՞նչ ես մտածում այդպիսի կաթողիկոսից, որը չի համաչում իր այդ նոր ժողքում հասարակ մարդկանցից, ովքեր գալիս են սնունդ առնում, իրանց փողը գողանա ու դնի իր գրպանը։ Ռոման ջան, մենք ունենք մի կաթողիկոս, որին բացի նրանից, որ օրենքը չի ընդունում, որովհետև օրենքը միշտ խախտում է, նա ժողովրդի կողմից ամենաչսիրված, չընդունված կաթողիկոսն է։ Բազմիցս խոսացել ենք, ղեր մեծամասնությունը հայ ժողովրդի դեմ է, այսօր ենք ասում հրաժարական նաթապ, շատերը ուրախանան եւ մեծ քեֆ կանեն, բայց արյուտես ոչ մի բան չի փոխվում։ Ու մենք միշտ բողոքում ենք, որ ինչ որ միտեղ թալանել են, ինչ որ միտեղ ինչ որ պատվան են արել, ու դա կրկնվում է։ Սա այդ դեպքերից մեկն է, որը տեղի է ունենում եւ էլի է տեղի ունենալու, որովհետեւ ոչ մի բան չի փոխվում այդ սֆերայում։ Եկեղեցին ինքը իրան պիտի մաքրի, ասենք դրսից ներխուժել եկեղեցի ինչ որ փոփոխություն անել, դա առաջնային փուլում ճիշտ չի։ Ասենք թողել են պետությունը եւ այլ ժողովուրդը թողել են եկեղեցուն, ասում են ինքնա մաքրվեք, բայց դա տեղի չի ունենում։ Ու սա երկար ժամանակ է տևում այդ թալանները, ու դրա հետևանքը հենց բերում է դրան, որ մարդիկ արդեն չեն գնում եկեղեցի, որով դու սկսեցիր։ Հասկանում ես, այդ տերտերը, որը թալանել է, հոգին մաքուր մարդը, ազնի մարդը այդ տերտերի մոտ չի գնալու քովության կամ ինչ-որ գնա այդ տերտերի մոտ, ինչ-որ հոգեբուրական կամ աստվածային ինչ-որ բաների մասին խոսա։ Դա տեղի չի ունենալու։ Ու այո, Հայաստանը ցավոք սրտի համայն հայությունը ունի հիմա մի հատ կաթողիկոս, որին հայ ժողովուրդը ջեր մեծ ամուսնությունը ժողովրդի չի սիրում եւ չի ընդունում։
Եվ դա ժողովրդի մեղքը չի, որ նրան չեն ընդունում, նա հենց իրա մեղքն է։ Նա ժողովրդավարական չի եղել, նա ժողովրդի մի մասը չի եղել, նա հակաժողովրդական քայլեր արել, հակահայկական քայլեր արել, էլ չասեմ Ռուսաստանի ԿԳԲ-ի աշխատակից մեդալներ ստանում եւ այլն եւ այլն։ Մի խոսքով, այստեղ իմ մոտ ոչ մի զարմանալու չկար, երբ որ ես լսեցի, որ այդ նորից թալանա գնացել։ Ինչ կա զարմանալու, ինչի՞ց եք զարմանում։ Ասում եմ, մեր տերտերների ղեր մեծամասնությունը բիզնեսմեններն են։ Հիսուս Քրիստոսը ինքը ագրեսիվ մարդ չի եղել, ինքը չի ծեծել, սպանել, սրով, բայց մի անգամ ծեծ ու ջարդի եւ եկեղեցուց վտարել այդ բիզնեսմեններին։ Մտնում այդ եկեղեցի, ու աստուտում տեսնում ա բիզնես են անում, առևտուր են անում, ջարդում փշրում ա սեղանները, բոլորին վտարում ա այդտեղից։ Հասկանում ես ինչ վատ բան ա, եթե եկեղեցու բիզնեսմենները փող, կեղտ, ինչ կա բերում, նստում են եկեղեցու, սա հետևանքներն ա ցավոք սրտի։ Ու ես սա չեմ ասում, որ մենակ հայկական եկեղեցում ասես, կաթոլիկ եկեղեցում էլ կա, մնացած եկեղեցում էլ կա, բայց մեր եկեղեցին, որի մենք ես ինքս մեծ-մեծ խոսում եմ միշտ ուրիշների մոտ, մեծ անում եմ բանեման, մեր եկեղեցին պիտի մաքուր լինի, չի կարող ասեն շարունակվի։ Հիմա ստեղ հարց ա ծագում, միչև երբ, ու այդ մաքրելը եկեղեցու ով ա անել, անելու ա հենց եկեղեցին ինքը, որը տեղի չի ունենում արդեն 5-6 տարի, 10 տարյանում վիճակն է ավելի շատ, թե անելույա ժողովուրդը, թե պետությունը ինչ-որ քայլեր ձեռնարկի, ես դա չգիտեմ, դրա պատասխաններ չգիտեմ եւ չեմ էլ ուզում ինչ-որ մտքեր տամ, ինչ-որ սուջեսթիոններ անեմ, կապրենք կտեսնենք, բայց որ մեր հոգեբորական այդ կառույցը շատ վատ վիճակում է, դա հաստա, սա արդեն երկար ժամանակ այսպես, ցավոք սրտի։ Но я хочу напомнить всем нашим зрителям и читателям, что исполнительная и законодательная власть, они отделены друг от друга, и также церковь не подчиняется к правительству и исполнительной власти. И ту фразу Эдварда Эдвина Петуцуна, իրավունք չունի ղեկավարությունը խառնվի իրանց գործերի մեջ, ու հիմա բացի այս նոր ժողովրդից կա ուրիշ հայտարարակ պատմություններ, օրինակ մարդիկ մինչ հիմա չեն կարող մտնել այս միածին, այսինքն կաթողիկոսը ձևեր ա թափում, որ իբր ինքն դեռ ռեմոնտ անում, բայց իրականությունը դա է, որ ինքը փակել ա եկեղեցու դռները հայ ժողովրդից, ոչ թե Փաշինյանից, այլ հայ ժողովրդից, ինչեմ ես դա ասում, ինքը ասում ա իբր ինչ-որ տոմկի գործեր ա գնում, ինչ-որ չգիտեմ մաստերներ ա բերել Եվրոպայից, там какие-то он делает лепки, мепки, да, сута, да, там идут лепки, բայց այնքան դանդաղ, ինչ պատմում են մեջից մարդիկ, ասում ա լինում ա, որ հին գոր բաբշե ոչ իմ բաց չեն անա, ոչ ռեմոնտ կա, ոչ բան, այդ առաջինը, երկրորդը, предположим, դու կաթոլիկոս, Էջմիածինի մեջ ռեմոնտ ես անում, предположим, ինչի ես դու զաբոր դրել, սաղ փակել, այդ ինքը նես արել, որ ոչ մեկ չի կարում դաժը կայնի եկեղեցու մոտ նկարվի, դրա մասին եմ խոսում, եւ ես ամեն անգամ գնում եմ Էջմիածին ու տենում եմ, որ այդ որ ինքը զաբորը դրել է եկեղեցու չորս կողմը, մեջը ոչ մի աշխատանք չի գնում, աշխատանքները եթե դաժը գնում ա, եկեղեցու մեջն ա գնում, բայց ոչ էլ կողքը, հասկանում ես, դրա մասին ես խոսում, ինչի ես դու փակել զաբորը, որպեսզի մարդիկ չկարողանան գալ նկարվեն, ինչ որ մի հատ տուրիստ ա գալիս 10 հոգի, ոչ մեկ չի կարա 10 հոգի վերցնել, բերի հա կողով անցնի, որպեսզի նկարվի, սա շատ մեծ վնաս ա տալիս սկզբից Էջմիածիններին, քանի որ Էջմիածինները այս վերջի 4 տարին Էջմիածինը շատ զարգացավ, ինչ ռեստորաններ են բացել, ես միշտ մոհեկել եմ Էջմիածինից, ասում եմ դուք չկարացնելու, բայց Էջմիածինում չես պատկերացնում, իսկական իրանց քաղաքապետն էլ արա աշխատում Ձյանում, ահագին ռեստորան ա բացվել, լավ տեղ կա ու հաց ուտելու, ու Էջմիածինը մալացել, ինձ ոչ մի նկատողություն չունեմ, 3 տարի առաջ ես նկատողություն եղել այնց, հիմա չունեմ, Էջմիածինները լավ խանութներ են բացել, լավ ռեստորաններ, շատ մաքուր ա քաղաքը, այսինքն ամեն ինչ լավ ա, մնում ա երկու հարց, առաջի հարցը, որ այդ Էջմիածինը բացի, որպեսզի մարդիկ ավելի շատ ու փորձ ասեն Էջմիածինում, դրանից եւ տաքսիստը կհա օգտվի, եւ ռեստորանները, եւ խանութները,
Зачем он мартик галисен H1 сказбит, чтобы посетить H1 святой? У Егорта отца H1 харка да артен петуцан это ахват, и сустаем города Луцвелюя, и Майерванума это автобусная харка Луцвун, если готовы вор H1 это автобусная максим кекер, и на ефетка похвы, чисто зумели, Ереван из Мотикаку, это деви хин автобус линии. Бата, это арта Луцвелюя петуцан, это Еревана вор верчатный, а сад H1 на Галинелю. Эсканасе. Ну, патриарху, инчкан, инка мурта, марта, нерегуционер, твари самбар. Инчкан, икидне, а, икидне, птац, мечиц. Боре, вецне, эчмеадзина, боре, иранче, это он так далеко, но это не его собственность. Пакистан, жоуртит. Кнерес, если вы ставите, боре, етендех, боске камеры, гнал студент, птелё. Если вы ставите, боре, верчик санник, тарин, боре, галигины, католикоса, эрвель. Есть чем каскадзум, вордех банека, ворд похайден, кореля, лебе яндере. Есть чем каскадзум, вордех смарта, аким бан бухацеля, уцахеля. Нерегуцунем пэнтру, вонц эц дума тацум. Хамеравор атэнц бан, че, те че, ете тэн мек ворсав, еркров, инча, вапши катар. Хамеравора, Романжан, хамеравора, вордех андэш бизнесмена, слаз дамбек. Халси пур, бенза калунки, бизнесмена, вонц кара, хамеравор че лини, асим, ез вонц карам, вонц кара, чкацкацэс, вон инка карва горцар кана, инчур мэнке. Бизнесмена андэр настаз. Дамбек. Мяд вера дарран, кет заборнэрин. Дэс забора екрэци шурч, инна канум кашумэн. Որպեսի եկեղեցին կամ ներսում գտնվող անձնավորությունների պաշտպանեն ինչ-որ հարձակումից իմանան, այնտեղ չկա ինչ-որ ռեստորացիան մեծման։ Սա օրինակը կարող եմ ես բերեմ, ու ասենք այդ օրինակը կա։ Ես միշտ ասել եմ, հեղափոխությունը երբ որ լինում է ինչ-որ երկրում, անավանդ մոնոէթնիկ կրոնական երկրում, որը Հայաստանն է, վերջի փուլը հեղափոխության դա եկեղեցու բարելավումն է։ Այդ նույն բանը տեղի ունեցավ Ուկրաինայում։ Ժամանակին հեղափոխություն տեղի ունեցավ, ու Մայդան բան, մեզնից շուտ։ Երկար տարիներ տևեց, պատերազմը սկսեց, եկեղեցուն ոչ մեկ ձեռք չէր տալիս։ Անցած շաբաթվանից սկսել են մաքրել ժողովուրդը, սկսել են մաքրել եկեղեցին։ Ու վտարում են այդ ռուս եկեղեցականներին, այն ուկրաինական եկեղեցականներ, ովքեր ժողովրդի դեմ են դուրս գալիս, վտարում են, հանում են եւ այլն։ Սկսել է ժողովուրդը մաքրել։ Հայաստանում նույն բանն է տեղի ունենալու հեղափոխությունի ժամանակի ընթացքում, եթե եկեղեցին չինքնամաքրվի։ Ու մի մտածի, որ այդ բիզնեսմենները եկեղեցում, դրանք ապուշներ չեն, դրանք ժուլիկներ են, խելացի, ուղղակի թալանչիներ են, բիզնեսմեն ժուլիկներ, բիզնեսմենը ինքը վատ բան չի, բայց եկեղեցական բիզնեսմենը դա ժուլիկ տեսակ է։ Ու դրանք շատ լավ հասկանում են, որ կարող է մի օր ժողովուրդը հելնի կամ ինչ-որ խում ու գա մտնեն այդ Էշմիածնի եկեղեցում։ Ու այդ բիզնեսմենին կանչեն ասեն, արի, այստեղ դու պատասխաններ պիտի տաս։ Այ օրինակ մենք խոսում ենք եկեղեցու, բայց խոսակցություններ եմ ես լսել, ճիշտ է խոսակցություններն, որ մատենադարանից ինչ-որ մասնիկներ ա կորվել, կորցվել։ Այո, Էշմիածնի եկեղեցուց ինչ-որ բաներ չկա կամ փոխել են տեղ ուրիշ բաներ դրել։ Այդ սաղ բոլորը պիտի ստուգվի։ Ոնց կարա պես բան լինի, որ լինի երկրում ինչ-որ մի հատ օրգան, որը ոչ մի կոնտրոլ չկա նրա վրա։ Այդպես բան չի կարող լինի։ Եթե ժողովրդավարական, եթե օրենքով երկիրը, ապա սահմանադրությունը ամենաբարձր օրենքն է եւ բոլորը նույնը այդ սահմանադրությամբ տալ։ Իսկ եթե միջև հիմա Հայաստանում չկա այդ օրենքը, չի ստեղծվել, որ եկեղեցին պիտի էլի կոնտրոլի տակ լինի, ունենք ազգային ժողովը պիտի այդ օրենքը ընդունի վերջնականապես։ Այդ հայ առաքելական եկեղեցու բիզնեսմենները, որոնք հա Նիկոլի դեմ են, ցույցի էլ են դուրս գալիս ճարերով բանով, դա նրանց է, որ նրանք շատ լավ հասկանում են, այսօր ժամանակը գա, այդ օրենքն էլ է գալու, որ այո, պետությունը իրավունք ունի մտնի ստուգի, տեսնի եկեղեցականը ինչով է զբաղված, թալանում է թե ազգին։ Որտեղ հիմա ոչ մի կոնտրոլ չկա։ Այդ ժամանակը կգա, կտեսնենք, Ռոման ջան, ուղղակի Ուկրաինա, ասենք թեկուզ Վրաստան, այդ երկրներում կտրուկ գործողություններ տեղ ունեցավ, ասենք իրենց վարչապետը կամ պրեզիդենտը կտրուկ ձևի անեց եւ պատերազմ, շատ մահեր, մեր մոտ դա այդ մեծ մասշտաբով տեղի չունեցավ, որովհետեւ մենք ունենք խելացի եւ անկուտրելի վարչապետ, որը դանդաղ այդ ժողովրդավարական համակարգով պրոցեսը առաջ է տանում, այն հասկանում որ մեծ դժբախտություններ երկրում չլինի, բայց ժամանակը գալու է եւ դա տեղի ունենա։
да анхусателия. Хегапохуцуна аранц эт крайлери ев эт вершнамаси, хегапохуцун чи, ете да челени. Иск хегапохуцун егеля, скизба дервеля, чанапара нуйна. Ես կարամ մի քանի երկրները նշեմ Հարավային Ամերիկայում, Սենտրալ Ամերիկայում, որ նույն ձևով գնացել է կաթոլիկ եկեղեցու առումով եւ այլն, բայց այդ աքսիոման, այդ բանաձևը ամենուրեք նույնն է։ Հայ առաքելական եկեղեցի մաքրվելու է։ Շանսը տրված է ներսում հոգևորականներ իրենք անեն, չեն անում, ժողովուրդը եւ պետությունն է դա անում։ Կապրենք, կտեսնենք։ Հիշեցնեմ, որ մենք այսօր տոն ենք նշում, Ռատիկ, ով նոր է միացել մեզ, նորից բոլորին շնորհավորում եք, всех поздравляем с праздником нашим Мясской Пасхой, Ռատիկ, что означает, и вообще этот праздник означает освобождение от смерти, от зла, от негатива. Сколько негатива есть в вашем сердце, в вашей душе, чтобы этот негатив испарился. Держитесь подальше от негативных людей, не обращайтесь. Обратите внимание на тех, кто на нас и на вас нападает, оскорбляет. Эти люди оскорбляют нас или нападают нас от злости. И в том числе от того, что мы пятый год на правильном пути, и мы двигаемся по правильному пути. Поэтому злые сатанисты всякие, они нападают на добрых, порядочных и честных людей. Сегодняшний наш эфир, если вам Мергетер Шат Кетева, мы сказали, что мы хотим, что мы мотелюем ушную работу и говорим. Ампайман Мьюс Кемамере, мы длинелюя Авели Сур, Авели Хор, бат эсор канибор тона, мы эдвери хэт лурч темане, чек узум эспеса са шошапенк. Это джа, верчи хатсэм талис. Вонц эс дуб бэтацум, инч кайле петка, какие шаги надо предпринять, для того, чтобы наши древние церкви, хитэцэн эдгирин еп болорин, бор девчи хинг тарин, Хаястанум шат азат мартик галитэн екевэчин веранорокумэн, идёт реставрация многих церквей, есть драмасина агинэм простацэн, мартик иранк галитэн, иранк иранц похнэн завсум, иранц вожмэн чи хангару, вожмэн пох веревис чи вэчнум, петуцюна чи харнум эд горцэн меч, галегина чи харнум. И в бацы границ идет реставрация Лори Берта, ремонт дорог, Макараванка и других, я уже перечислял об этом. Эльгинч Кайдеш Петка, Дзернаркен Жогобурт, Петуцюна и Гарегина. Որպեսի այն հին տեղերը, որը մեզ ունենք, օրինակ ունենք մենք ծախած քարբայով ձորումա, մեր հրաշք տեղա, մենք ունենք Պենզաշկենը, որը գտնում է Շիրակի մարզում. Դրանք հրաշք տեղեր են, բայց այդպես ասած, մարդիկ դրանց տեղերը չգիտեն, մեկը ասեմ, որ Եղեգիս գյուղի մոտ է, ծախած քարի մասին խոսքը, Պենզաշենն էլ շատ մոտիկ ճանապարից, Մարալի Գյումրի ճանապարից, աջ գնում է մին 5-6 կիլոմետր է Պենզաշեն գյուղում, բայց ինձ թվում է, որ մարդիկ համարյա չեն իմանում, որ մենք այս ձևի հին հրաշք տեղեր ունենք, որը իսկական Հայաստանն է. Էն ինչ քայլեր պետք է ձեռնարկվի, պետության կողմից շատ քայլեր է ձեռնարկվում, նորից եմ կրկնում, ճանապարհներն է, նույն այդ ամբերդն է դիմասարկելու, բայց այդ կրեպոստը, там тоже есть святыни, там тоже есть часовня. Общество, люди и церковь. Какие еще должны шаги предпринять, чтобы к древним местам люди, во-первых, легче ехали и больше знали о них? Авришат Иманан, это Ремасин. Շատ լավ հարց է Ռոման ջան, ուրեմն սկսենք նրանից, որ սկսեմ պետության առումով, պետությունը իմ կարծիքով որ քայլերը դեռ պիտի անի, որը դեռ չի արել։ Առաջին հերթին արգելել, այսինքն ոչ մի թույլատրություն չտալ նոր եկեղեցի կառուցելու համար։ Հայաստանում հարյուրավոր եկեղեցի, հին սիրուն եկեղեցի կան, որոնք ահռելի վատ վիճակում են։ Եթե եկեղեցին դեր առելի վիճակում են, քանդում են, ի՞նչ նոր եկեղեցու սարքելու մասին է խոսքը։ Մենք էլ շատ լավ գիտենք, եկեղեցի նոր սարքողները Սերժի Գրոբիկի ժամանակ եղել են օլիգարխներ եւ այլն, մի խոսքով ոչ մի լավ բան չկա, թալանի փողով եկեղեցի սարքող ոչ մեկ չի սպասում այդ եկեղեցին, այն դա մեկ։ Երկրորդը, տես այդ մի քանյա դու նշեցիր այդ եկեղեցիներին, պետությունը պիտի ցանկ կազմի բոլոր եկեղեցիների, որոնք կան եւ կարիք ունեն վերանորոգման։ Եվ այդ ցանկը ոչ թե պետության համար, տրամադրվի հանրության։
Սփյուռքի առումով, դրսի հայերի առումով, Սփյուռքը ունի համայնքներ, որոշ համայնքներ հզոր են, ասենք հազարավոր մարդիկ անդամ են այդ համայնքին։ Այդ համայնքները կարող են այդ եկեղեցիներից ինչ-որ մեկը, երկուսը, թեկուզ մեկը որդեգրեն և ֆինանսավորեն, որպեսզի այդ եկեղեցին կարգավորվի։ Այդ պրոցեսը կլինի այն ժամանակ, երբ որ պետությունը կառաջարկի Սփյուռքի կառույցներին, համայնքներին, որ հարգելի համայնքներ, օրինակ Եվրոպայում, Լեհաստանում կա շատ ուժեղ համայնք, Ֆրանսիայում կա, Հոլանդիայում կա, Բելգիայում կա, հարգելի համայնք, հարգելի կառույց, այս եկեղեցին ձեր կարիք ունի օգնության։ Ես երբևիցե այդպիսի բան կառավարությունից չեմ ասել։ Կառավարություն, հարգելի կառավարություն, տրամադրեք և կտեսնեք, որ կգա օգնությունը։ Մարդիկ ֆինանսապես կֆինանսավորեն, կսարքեն եկեղեցիները, մենք հպարտ ենք, որ հայ ենք, մենք հպարտ ենք, որ Հայաստանում ունենք հազարից ավել տարիներ, 1500 տարեկան եկեղեցի, 1600 տարեկան եկեղեցի, մենք կկառուցենք եկեղեցիները։ Մենք ստեղ ենք արդեն եկեղեցիներ կառուցել, մեր հայրենիքում ավելի ուժեղ ձևով կկառուցենք, կօգնենք, կայցելենք, կգանք, ես կգամ այդ քարերը կօգնեմ, կբարձրացնեմ, ամեն ինչ կանենք, տրամադրեք, տվեք այդ հնարավորությունը։ Դա ժողովրդի առումով, իսկ Հայաստանում ինչ վերաբերվում է Հայաստանի ժողովրդին, ես միշտ ասել եմ, ժողովուրդ ջան, սիրեք, պահպանեք, պաշտպանեք այդ հին կոթողները։ Երբ որ քրիստոնեությունը եկավ Հայաստան, ցավոք սրտի և շատ լավ բան էր քրիստոնեությունը, բայց ցավոք սրտի դա հետևանքը նար է, որ մեր հին կոթողները քրիստոնեությունից առաջ, բոլորը ոչնչացվեցին։ Բերեք չթողնենք, որ դա նորից տեղի ունենա։ Հիմա մենք քրիստոնյա ենք 1700 տարի, 1700 տարուց ավել։ Եվ ամրասմա քրիստոնեությունը մի փոքր էլ քչացավ, ոչնչանալու են այդ կոթողները։ Բերեք թույլ չտանք, բերեք չտեսնենք ինչ որպես կրոնական ինչ-որ կարուս, բերեք տեսնենք որպես հայկական մեր պատմության 1700 տարեկան պատմության էս վերջի, ամենակարկառուն շենքերը։ Եվ բերեք պահպանենք այն։ Եվ պահպանումը լինում են նրանից, որ միջավայրը չի կարելի կեղտոտել, գյուղերը, որոնք միջավայրում են, մենք այդ գյուղերը պետք է սիրենք, հարգենք, փորձենք այդ գյուղերի ապրողներին խրախուսենք, որպեսզի մնան այնտեղ, ասենք ինչ-որ փոքր բիզնեսներ բաներ տեղադրեն, որտեղ Հայաստանը մի հատ մեծ թանգարան է, բացօթյա, ոնց գնում ես այդ սարերի մեջ եկեղեցիները, շենքերը, բաները, մի հատ մեծ աստծո տված բանը, ուղղակի լավ ճիշտ ձևով օգտագործել է պետք։ Մի փոքր սենց իմ տեսանկյունից մի փոքր մի քանի խորուր ժողովրդին և պետությանը հույսով եմ սրանով ինչ-որ բանով օգտակար եղած կլինի։ Нам следующий эфир сделаем на жесткие, острые темы. Сегодня у нас праздник. Еще раз всех с праздником. Ишкам ват маркату гнан зезниц херу, поглинен зезниц херу. Болорит тона чаравоюмек. Эдвин, тебя поздравляю, твоих друзей, твою семью. Желаю тебе здоровья, доброй ауры, чтобы ты утром просыпался с доброй аурой. Ичканет ват мэнк лурэр лэстэнк кам, ичканет ват ини иря вичак ашкарум, бас пэкка мэнк апрэнк, пэкка мэнк уличнэрин нэверэнк мэр жэпита, мэр ляв трамадруцюна, мэр ляв кайлэрэ топтэнан, тог мэд ниц оринак вэрснэн, ляв марканциц. Ват мартик чэн карогамалу мэс вэра азнэн ев мэнк չենք լինելու վատը այն պատճառով, որ վատ մարդիկ մեզ քննադատում են, մեզ վերահարձակվում են, այն մարդիկ, ովքեր բարի են և բարի սիրտ ունեն, իրանք պետք է լինեն ավելի ուժեղ, քան թե չար մարդը կամ քան թե վատ մարդը։ Ես հավատում եմ դրան և թող Աստված մեզ օգնի բոլոր նրանց, ովքեր բարի սիրտ ունեն և սիրում են Հայաստանը և հայ ժողովուրդը, թող Աստված օգնի բարի մարդկանց, որպեսզի բարի մարդիկ կարողանան ավելի շատ բարի քայլեր ձեռնարկեն Հայաստանի և հայ ժողովրդի համար։ Ձեր տոնը բոլորի տոնը շնորհավոր, վերջի խոսքը տանք Էդվինին և դրանով վերջացնենք մեր եթերը։ Էդվին, քեզ խոսք եմ տալիս։ Ռոման ջան, շնորհակալ եմ եթերի համար, քեզ ամենալավն ու բարին եմ ցանկանում, թող զատիկը բարի լինի քո համար, թող լավ օրեր ունենաս այսօր, վաղը Հոլանդիայում նույնիսկ երկու շաբթի օրն երկրորդ զատիկի օր նշվում, ազատ օրա։ Ժորժ ջան, թող որ Սուրբ Հոգին ձեր մեջ լինի, թող որ ձեզ առաջնորդի, թող որ ձեր ընտանիքի մեջ լինի,
то вор лавну барин зезанец херу че лини. Сиру мальмэ боро, романжа шнуракам. Спасибо большое.